Հիմա իմ կոչս այս քաղաքական դաշտի բոլոր այս ընդդիմադիր ներկայացուցիչ ուժերին, դուք ունեք բոլոր հնարավորությունները։ Բոլոր, սենց հնարավորություն էլ չի լինելու, չի տալու։ Մարդ ամեն ձևի ձեզ հնարավորություն ա տամ, թե իր պահվածքով, թե իր ղեկավարման ժամանակ կործանումներով, թե իր ընդհանրապես այսօրվա իրավիճակում հանրային իր զրոյական բանով, մարդ ձեզ ամեն ձևի այսօրվա իշխանությունը հնարավորություն ա տամ։ Այսօրվա հնարավորությունը, որ չկարողանաք դուք օգտվեք, այս ներկա իշխանությունը չվերընտրվի, բա դուք ինչ երկրի ղեկավարի կամ էլ վաղվա Հայաստանի մասին եք խոսում կամ սրա զարգացման մասին եք խոսում։ Էնա երկրի մեջ կործանված բանա, իշխանությունն ա։ Մեռած, կործանված իշխանությունն ա, ոչ մի աջակցություն չունի, ոչ հանրային աջակցություն ունի, ոչ էլ տարբեր տեղերով գնալու, ոչ էլ հարցի լուծման ինչ որ բաներով ա։ Այսօրվա իրավիճակում նորից եմ ասում, ընդդիմադիր դաշտը ունի բոլոր հնարավորությունները հաղթելու, բոլոր հնարավորությունները ներկա իշխանությունը չվերընտրվելու, այդ բաները սա խոչընդոտելու։ Խնդիրը ինչի մեջ է։ Անձնական ամբիցիաները մի կողմ դրեք, իրական անձնական ամբիցիաները մի կողմ դրեք, համախմբվեք, կոնսոլիդացվեք, այս ժողովուրդը սպասում է, այս ժողովուրդը պատրաստ է գնա վճռական քայլերի, բայց այս ժողովուրդը ուզում է գնա այն ճանապարհով, որ վաղը էլի խաբված չզգա իրան։ Այս ժողովուրդը ուզում է այն մարդկանց, այն ուղին բանանի, որ վաղը էլի մի հատ աղետ գլխներին չգա։